Հայազգային կոնգրեսի բոլոր ծրագրերը վերաբերում են մարդակենտրոն եւ մարդուն ֆինանսավորող, մարդուն օգնող, մարդուն դերակատարումը մեծացնող հակամենաշնորհային դաշտ ստեղծելու։ Շեշտադրումը դնում ենք կրթության վրա, կրթության լուսավորության վրա, որովհետեւ կրթված երիտասարդներն են մեր երկրի ապագան։ Մեր դրույթները վերաբերվում են սոցիալական նոր երիտասարդ ընտանիքների սոցիալական խնդիրներին, գիտությանը, որակյալ կրթությանը։ Հայազգային կոնգրեսի հայ հեղափոխական դաշնակցության եւ ժառանգություն կուսակցության երիտասարդ թեկնածուներն են առաջադրված համամասնական ցուցակներով։ Երեքն էլ ներկայացնում են իրենց կուսակցության ծրագրերը, նկատելով ամեն ինչ արվում է հանուն ապագայի, հանուն երիտասարդների։ Բայց ըստ ժառանգություն կուսակցության ներկայացուցչի կա մի խնդիր. քաղաքական դաշտում սերնդափոխություն տեղի չի ունենում։ Մենք ինչ քաղաքական դաստիարակություն ենք ստանում։ Օրինակ, անկախ այդ վերանանք այդ կուսակցական կրծքանշաններից, կա որևէ պետական պաշտոնյա, նախարար, պատգամավոր, որ մենք երիտասարդներից մեզ հարցնանք, ասենք, ում կուզենք նմանվել օրինակ։ Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Զարուհի Հովանեսյանն այս պնդման հետ համաձայն չէ։ Ինչու նմանվել ավակ սերնդին, եթե երիտասարդը կարող է փոփոխություններ անել։ Ես խնդիր չունեմ որևէ գործ չի նմանվելու, ես խնդիր ունեմ ազատագրվելու։ Ամենակարևորը լավ քաղաքացի լինելն է, ասում է Հոյդա ներկայացուցիչը։ Քաղաքական գործիչները գալիս են նախկին հասարակարգից, ընդ որում իրենց հետ բերելով նախկին հասարակարգի վատ եւ լավ կողմերը։ Պատգամավորի թեկնածուները համակարծիք են, որ Հայաստանում երիտասարդները շատ խնդիրներ ունեն՝ գործազրկություն, սոցիալական ծանր վիճակ եւ այլն։ Այս եզրակացությանն են եկել վերջին մեկ ամսվա հանդիպումների ժամանակ։ Հավատում են, որ իրենք նոր ազգային ժողովում կարող են լուծել նրանց խնդիրների մի մասը։ Այնինչ մեր ծրագրային դրույթներում է գտնվում եւ կարծում եմ, որ երիտասարդությունն իսկապես շատ մեծ խնդիր ունի այս երկրում ներկայացված լինելու, առաջ խաղացում ունենալու։ Զարգացումը միշտ եւ միշտ պետք է կապենք մեր երիտասարդությամբ։ Գոնե այսօր քաղաքական մշակույթ ձևավորելու պարագայում դա ամբողջովին կապված է մեր երիտասարդությունին։ Թևերը ծալած կողքից չնայել, կրթվել, զարգանալ եւ ակտիվ նախաձեռնող հստակ ու համարձակ հանդես գալ ծրագրերով, նախաձեռնություններով։ Թերեզ Ակադայեվչյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։